Մայիսի 24-ին կիրակի օրը Միածնաէջ Մայր տաճարում Սուրբ և Անմահ պատարագի ընթացքում Գարեգին II Ամենայն Հայոց կաթողիկոսի ձեռամբ տեղի կունենա եպիսկոպոսական ձեռնադրություն և օծում։ Եպիսկոպոսության աստիճան կշնորհվի Գեղարքունիքի թեմի առաջնորդական տեղապահ Իսահակ վարդապետ Պողոսյանին, Մասյացոտնի թեմի առաջնորդական տեղապահ Ռուբեն վարդապետ Զարգարյանին, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի լուսարարապետ Անանիա վարդապետ Ծատուրյանին և Մայր Աթոռի քարոզչական կենտրոնի տնօրեն Զաքարիա Ծայրագույն վարդապետ Բաղումյանին։ Եպիսկոպոսը եկեղեցու նվիրապետական բարձրագույն աստիճանն է։ Հայոց եկեղեցում եպիսկոպոս ձեռնադրելու և օծելու իրավունքը վերապահված է կաթողիկոսին։ Արարողությունը սկսվում է նախորդ օրը երեկոյան, վարդապետները մասնակցում են ուխտադրության արարողությանը։ Նրանք վերահաստատում են Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն և Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին հավատարմության ուխտը և երդմնագրեր են ստորագրում։ Հաջորդ օրը Սուրբ Պատարագի ընթացքում կատարվում է ձեռնադրության արարողությունը։ Հայոց հայրապետը աղոթում է ձեռնադրվողների անխոչընդոտ ընթացքի համար։ Հայոց եկեղեցու գահակալը եպիսկոպոսության կոչելով վարդապետներին՝ սրբալույս Միռոնով օծում է նրանց։